Երբևէ կպատկերացնեիք, որ հնարավոր է հեծանիվով կտրել անցնել հազարավոր կիլոմետրեր։ Մեր այսօրվա հերոսները արել են դա։ Հենց այս հեծանիվով Անգլիայից հասել են Հայաստան։ Էնդին և Թոմը անցյալ տարվա հունիս ամսին դուրս են եկել հայրենի երկրից, Անգլիայից, և արդեն 7 ամիս է ինչ հեծանիվով ճամփորդում են։ Անցնելով եվրոպական տարբեր քաղաքներով, ի վերջո հասել են Թուրքիա, ճամփորդել են Վրաստանում։ Այժմ էլ մեզ մոտ են հյուրընկալվում։ Հետագայում լինելու են մի շարք ասիական երկրներում։ Ամենաշատը ուզում են Էվերեստը տեսնել։ Շատերը մեզ գժի տեղ են դնում։ Կարծում եմ, որ այս ամենը անհետեթություն է, բայց կան նաև մարդիկ, հիմնականում մեր ընկերներից, որ ուզում են միանալ մեզ, այնպես որ որոշ ժամանակ անց մեր այս փոքրիկ ճամփորդական խումբը գուցե ընդլայնվի։ Որոշակի գումար ճանապարհին սնվելու համար, մի լավ տեսախցիկ, պարզվեց տղաներին շատ քիչ բան է հարկավոր ճանապարհորդելու ընթացքում։ Հուշանվերներ չեն գնում, որպեսզի ավելորդ չծանրաբեռնեն հեծանիվները, բայց կա մի բան, որը գուցե տանեն իրենց հետ, երբ մեկնեն Հայաստանից։ Շատ ենք հավանել հայկական լավաշը, այն համեղը հատկապես պանրով և երշիկով։ Ընդհանրապես շատ երկրներ ունեն իրենց հատուկ հացի տեսակները։ Լավաշը լավագույններից մեկն էր, այն մեզ հյուրասիրեցին հայ ընտանիքներում, որտեղ երբեմն գիշերում ենք։ Ի դեպ, մարդիկ այստեղ շատ բարեհամբույր են և ընկերասեր։ Հենդին և Թոմն ասում են, որ Հայաստանում շատ լավ ու ապահով են զգում իրենց, բայց ինչպես արևմուտքից եկած ցանկացած մարդու, նրանց էլ մեր երթևեկությունը սկզբում շատ է վախեցրել։ Տղաները հուսով են, որ մի գեղեցիկ օր դա էլ կկարգավորվի։ Հեծանիվով ճամփորդությունը նրանց կյանքի իմաստն է դարձել։ Ամենատարբեր երկրներից ստացած ամենատարբեր տպավորություններով ընկերների հետ կիսվելու համար հեշտ ձև են գտել։ Մեր նկարները և տպավորությունները տեղակայում ենք մեր կայքում, երբեմն էլ համագործակցում ենք և տարբեր նյութեր ենք տրամադրում անգլիական ամսագրերին։ Հայտնի չէ, մյուս երկրներում մանցորդները ինչպես են վերաբերվել մեր հերոսներին, բայց Հայաստանում նրանց կողքով ոչ ոք անտարբեր չանցավ։